ξέρω τι θα πει το σπίτι, θα τα κάνω χάμα χάρτη, θα σου πει αν είναι ομορφό, τι πω θα σου πει για να τα αναφέρω σε αυτό το σπίτι, θα πάρει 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 το σπίτι, θα Ուրեմն բարեփոխում բառը այստեղ ասելը մեղք է, հա։ Պետք է չարեփոխում ասեմ, օրինակ տեսել եմ, որ այս իշխանությունները առաջիններից են այդ միջերկրային իշխանության, ինչին ձեռքը դրել են, ինչի ձեռքը դրել են դա մենակ չարիքին դերեն պետական պետականության համար, եւ այստեղ բարեփոխում բառը իսկապես մեղք է, օրինակ չարեփոխումները Այո, իրենք դա լավ կարողանում են անել, եւ ամեն ողջ համակարգը մենք տեսնում ենք, որ առաջնորդից ծառայեցվել են իրենց իշխանությունը պահելու, իրենց աթոռը, այսպես ասած, պահելու համար։ Դատական գործի իմաստով ասեմ, որ առաջից միջև է դա քաղաքական է, տեսնում եք, քաղաքական է։ Անկամ մեղադրանքը քաղաքական է, անկամ մեղադրանքը քաղաքական է։ Ինչի են ձգձգում, ինչի են բայ, սա ես իմ անձնական կարծիքն ունեմ, տեսեք մեր խափանման, մենք ունենք խափանման միջոց, եթե հիշում եք, սկզբից մեզ ձերբակալել էին, մեկ ուսասվում էին, հետո իսկապես այս մեղադրանքը լրիվ օդ է, սին է, ոչ մի աղերս չունի իրականության հետ, և չկարողացան պահել բանդում, բայց տեսեք ինչ հիմա, ես ինչ առավելությունը տալիս սա նրանց, տեսեք մենք հիմա անգախ դրանից մի քանի դատական գործ կա կոնկրետ մի հանգամանքներ, բայց ես չեմ դադարել պայքարել այս չարի իշխանության հետ։ Ես կարծում եմ, որ մեր խնդիրների խնդիրը հենց իրենք են, եւ պետք է որ առաջ իրենք հերաշեն իշխանությունը։ Սա այս համոզմունքը կարողն է, այս համոզվածության մեջ է։ Եվ ինչի են բայել իմ կարծիքով, հա, իրենք կարող են ցանկացած պահի առանց ավելորդ դատավարության, առանց ավելորդ դատախազը կարող է մտնել, ասենք գիշերվա ժամը 12-ին, փոխել մեր խափանման միջոցը, այսինքն ասել, որ իրենք պետք է հիմա իրենց կալանավորեն, եւ սա հավելյալ գործիքակազմի իշխանության ձեռքը մեր դեմ, եւ ասենք մենք վաղը հիմա մի այլ տեղ, մի այլ գործիքած ենք սկսում, թե՞ զանդրություններ են, թե՞ս չգիտեմ, տարբեր մենք ամենօրյա պայքարի մեջ ենք, իրենք կարող են գիշեր, այսօր գիշերը դատախազել, դա որոշում առնի, որ խափանման միջոցը փոխեն, եւ մենք ունենք նստած, ասենք չիմանալով, ի՞նչ, այսինքն նոր քերական գործ թխելու կարիք չեն ունենա, դրա համար այսինքն ճիշտ է, հիմքերը շատ թույլ են, եթե դուք սկզբից եւ այս տեղ եք, տեսա Չախալյանի մասով ոչ մի բառ էլ, այսինքն գոնե կադրերի մեջ էլ չկարողացան ասել, որ այստեղ Չախալյանն է, կամ ոչ մի բան, չէ, եթե մնացածին գոնե ասում էին, այս կադրի մեջ տեսան, չնայած մնացածը ասածը ինչ էր, պահել Հայաստանի Հանրապետության սահմանադրություն, Հայաստանի Հանրապետության շա, բայց եթե գոնե կադրերի մեջ կային, իմաստով անգամ կադրերի մեջ չկային, մենակ ասում է հեռախոսին եւ զանգեմ արի Ախոյան Արագածին եւ հարցերեմ որտեղ է ասում։ Լրիվ անհիմն, լրիվ։ Ես մեմեկ կադակով ասում եմ, ասենք Սարգաշվիլին ենք էլ էին գործթախում։ Նրանք էլ էին գործթախում, բայց նրանք գոնե հիմնավորում էին վերում, ասենք իմ բարական ես կարդացել եմ, ուրեմն ես ՀԲ Edge-ումս մի հատ ստատուս ունեմ գրած, սպորտային ստատուս ունեմ։ Սպորտի վերաբերյալ, ամենքին ասանել է սպորտի վերաբերյալ, ինչեւ այսօր առաջի տեղով կախածը։ Եվ այնտեղ ասում եմ, որ պարտվում է նա, ով հոգով արդեն այդ պարտությունը համարում է իրենը, քանի մենք չենք համարում այս պարտությունը մեր, մեր չի լինելու, եւ մենք վրեժխնդիր ենք լինելու թուրքերից։ Այս կամ այս վրեժխնդիր ենք լինելու թուրքերիցը, վերցրել են։ Ես հասկանում եմ, որ իրենք ինչ են վերցրել, ես հասկանում եմ, որ իրենք այդ թուրքը հասկանում են իրենք իրենց, եւ սխալ չեն էլ անում այդ պարագայում, բայց ին վրեժխնդրությունը, երբ որ ես ասում եմ թուրքերին, ես անուն ազգանունով թուրքերին, հայ սպանած թուրքերի մասին խոսքով, որ 44-րդ պատերազմում սպանել են մեր եղբայրներին, իրենց մասին է խոսքը։ Այո, ես հասկանում եմ, թե դա այս խոսքը ինչի են նրանք, սրանք իրենց վրա վերցրել։ Դատավարության հետ կապված այս կանը, ինչքան են ձգձգելու, ինչքան է տևելու, ես այսպես ասեմ, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը իշխանությունն է, ինքը փորձելու է այլակարգություն, հա, անձերին, անհատներին, իրենք ենթարկված իր քաղաքական համակարգի բաղադրիչ չկազմած ուժերին փորձելու է լրացնել, փորձելու է մեկուսացնել, փորձելու է հալածել։ Եվ մենք այսօր տեսնում ենք, որ
Հանգես ես չեմ էլ օրինակ չեմ ասում որ այսօր դադսա ինք օրնագիստներին կամ էջից չեմ գրում որովհետև որ իսկապես արդեն ամոթավոր է 120,000 հոգի Արցախը հայերը սովին են մատնված այստեղ տասնյակ քաղաքական բանդարյալներ ունեն գիտեն գեներալներին են դադում գեներալներ են բանդարկված եւ այս ընթացքում արդեն ամոթել է որ այս մասին բարձրաձայն են բայց անշուշտ պետք է բարձրաձայնել անշուշտ պետք է իրենք իմանան որ իրենց անօրինությունները իրենց ապօրինությունները հենց այդտեղ պես անտարբեր չեն գորելու չեն ասում։ Եվ մի քիչ առաջ ես ասեցի Ռոզենբի Աշակ Զաքարյանի ասածը որ պատասխանատվություն դերելու ես համոզված եմ։ Ցանկացած ոչ, ցանկացած ոչ։ Մենք եկած ենք բան ինչի միջև էս ոչ։ Դա մենք չգիտենք ով երբ կգերի, բայց այս արակները այնը որ մեր պետության պետականության մի ոչ ազգի դեմ է անպատասխան չեն մնա։ Իրենք պատասխանատվության ենթարկվում են։ Պարոն Չախարյան, բայց դուք նշեցիք, որ ունեն քաղ բանտարկյալներ ձեզ էլ, հա, եւ ձեր պես մարդկանց փորձում են, այսպես ասած, քրեական ճանապարով լրացնել, զսպել։ Այս դեպքում ինչպես եք տեսնում ելքը հա ստեղծված իրավիճակի եւ ով պետք է այդ իրավիճակը փոխի։ Ստեղծված իրավիճակի ելքը ես այսպես եմ տեսնում, ես մի քանի անգամ այս մասին ասեմ։ Անդիմության ներկայացնելը, անդիմության ներկայացնելը պետք է բաց խոսեն, սկսեն բաց խոսել ժողովրդի հետ։ Պետք է շփվեն ժողովրդի հետ։ Պետք է դեք ինչ, այո, իշխանությունները ունեն իրենց կողմնակիցները, 10%-ը, 15%-ը։ Մենք պարտավոր ենք նաև նրանց հետ խոսել։ Մենք պարտավոր ենք նաև նրանց հետ խոսել, նրանց հետ շփվելու, որը որ չի արվում, ցավոս է, չի արվում, եւ ես մեր թերություններից մեկը համարում եմ դա, որ մենք չենք շփվում բնավությամբ հետ։ Չենք բացատրում խնդիրը։ Նաև տեսեք միֆեր կա, չէ՞, իշխանություն հիմնական թեզերը որոնք են, հա, նախինների վերադարձ, արաբների վերադարձ, մյուսը մյուսը։ Այս մասին մենք պետք է պարզ խոսենք ներկայացնել։ Մենք պետք է ասենք, որ այն արադավոր երևույթները, որոնք որ մինչև այժմ եղել են Հայաստանի հարաբերությունում, դա ոչ մեկի սերտով չի եղել, նա ոչ մեկի սերտով չի եղել եւ ամեն ինչ արվելու դա չի կարգնվելու։ Այդ արադավոր երևույթները չեն վերադառնալու։ Ես ասեմ ավելին, այդ արադավոր երևույթները, որոնք որ իրենք մատնաշում են, այսօր էլ կան։ Ուղղակի այսօր այս իշխանությունները շատ տեխնոլոգիապես շատ գարագետ ձևով այդ ամեն ինչը խողարկում են, բայց այդ ամեն ինչը այսօր էլ կա, այսօր էլ կա եւ իրականում մենք պետք է այսօր էլ պայքարենք նույն կաշառակերության դեմ, նույն կաշառակերության դեմ։ Այսօր ինչով է կաշառակերությունը օրինականացրել են։ Կաշառակերությունը օրինականացրել են, օրինական, ասենք կառուցապատողներից, եթե նախինում մի քիչ վախորած էին ասում, հիմա վախորած չեն ասում։ Թվերը մեզացրել են, թվերը մեզացրել են, ասենք, բայց այս մասին չի խոսում, այս մասին չի բարձրաձայնվում։ Ժողովրդի հետ նույն ասենք մարդով որ համոզված է, որ ասենք հիմա նոր ուժեր կան, Նիկոլա գնա, իրենց հոշոդելու են, իրենց ուտելու են, նմանատիպ խոսակցություններ ես հանդիպում եմ։ Այդ մարդկանց հետ չի խոսում, այդ մարդկանց չի ասվում, որ ոչ մեկ ձեզ չի հոշոդելու, ոչ մեկ ձեզ չի պատժելու։ Այո, պատժվողներ լինելու են Հայաստանի կորզաման, Արցախի կորզաման համար պատժվողներ ներում, բայց այդ պատժվող այն հասարակ քաղաքացին չի լինելու, ով որ կամ խաֆվել է, ասենք, այս իշխանությունների սրտերի, կամ չգիտեմ ինչ-ինչ առիթներով գնացել է այս իշխանությունների դեմ, բայց իրենք չեն պատժվելու, իրենք չեն պատժվելու, իրենք մեղավոր չեն, որ այդ արատները 30 տարի եղել է, մեղավոր չեն իրենք, եւ այսօր էլ, այսինքն մենք պետք է խոսենք մեր քաղաքացիների հետ, անգերց բարձ զրույցուն ենանք մեր քաղաքացիների հետ, եւ այստեղ անելիք ունեն, նաեւ անելիք ունեն ծանոթով արցախցի մեր բիզնեսմենները, որպեսզի գիտեք ինչ, մենք այսօր խնդիր ունենք մեր քաղաքացիներ շփվելու, հասնելու X գյուղ եւ շփվելու քաղաքացիներ, այդ խնդիր ունենք։ Այ իրենք ըստեղ անելիք ունեն, որ իրենք պետք է ապահովեն այդ միջոցները, որ մենք կարողանանք հասնել Հայաստանի ամենահեռավոր գյուղ եւ խոսենք մեր գյուղացիների հետ։ Ես փորձ արել եմ, հավատացեք 10-20 րոպե իրենց հետ խոսելուց հետո իրենք հասկանում են, որ այն ինչ որ իրենք համեգով տեսնում են, այն սպառնալիքը ինչ որ պետք է գա այդ իշխանապողությունից հետո, նման բան չգա։ Մարդկանց ոնց են պահում, իրանք իրանց իշխանությունը ոնց են պահում։ Ասում են, մենք գնացինք ձեզ հոշոտելու են, մենք գնացինք գալու են ձեր տները ձեզ համասուտ անեն, բայց այդպես բան չգա, չէ։ Մենք հասկանում ենք, որ նման բան չգա, դա կերձիք է, դա միֆ է, դա իշխանությունների կողմից խորիված միֆ է, եւ այդ միֆը ջարդել է պետք, իսկ այդ միֆը մենք կարող ենք ջարդենք միմյանք, երբ որ մարդկանց հետ շփվենք։ Մի օր ինձ Բարթենեսի
սենց խոսելուց մի 10-20 րոպե խոսեցի, ասում եմ թույլ տվես փաթաթվեմ, ասում եմ ինչի, ասում եմ անգեզ եմ, ասում եմ ես գիտեի դու հրեշ ես, ասում եմ այսինքն, հա, ասում եմ ես գիտեի դու հրեշ ես, այդ աստիճան մեզ հրեշացրել են, հասկանում եք, եւ այդ սա իրենց զենքը, այս զենքը մենք վերցրինք այս իշխանությունից, դեռ այս իշխանությունը փոլ գա, այո, իրենք ունեն արդակին աջակցություն շատ մեծ. Ես վստահ օրեն կարամ ասեմ, որ Հայաստանի եւ ոչ մի իշխանություն նման աջակցություն չի ունեցել երբևիցե։ Ինչ աջակցություն որ այսօր ունեն։ Դա էլ հասկանալի ինչի ունեն իրենք այս աջակցությունը, հասկանալի է, որովհետեւ սպասարկում են հենց այդ ուժերի շահերը, հա։ Ոչ մի տեղ չեն պաշտպանում Հայաստանի Հանրապետության շահերը, ոչ մի տեղ, հա։ Ցանկացած իշխանություն մեկը շատ, մեկը քիչ Հայաստանի շահերը պաշտպանել։ Ցանկացած իշխանություն, ես էլ եմ ասում, արատներ եղել են, բայց այդ արատները անգիտակցաբար եղել են, արատները իրանց կողմից չեղել շատ անգամ իրանց կողմից չեղել, նույն արդակին ուժերի կողմից ներդրված է եղել, ինձ մի օր մի ոստիկան ասեց, Եվրոմիությունից եկել էին, մեզ սովորեցնել էին, թե ինչպես կաշառ կրեցինք, ասես կաշառ կգեմ, պայքարի սեմինար էին անում, բայց երբ որ մենք մի քիչ խորացանք, հասկացանք, որ մեզ սովորեցնում են, թե ինչպես գրագետ կաշառ կրեցնենք, հասկանում եք։ Այսինքն այդ վատ արադավոր երևույթները շատ անգամ ներդրված են եղել նույն արդակին ուժերի կողմից, ովքեր որ այսօր շահառու են այս իշխանությունների կատարած աշխատանքների ուղիղ շահառուները։